Եթերում Էպիկենտրոնի հիմնական թողարկումն է, ես Մակարա Պետյանն եմ, բարի երեկո։ Հակառակորդի կրակոցից հայ զինծառայողը վիրավորվել։ Խաղաղության դարաշրջանի կոչեր կրակոցներով, պաշտպանության փոխնախարարը թշնամու նոր սադրանքը չի բացառում։ Մենք ապրում ենք մի տարածաշրջանում, որը կայուն չէ։ Կստեղծվի աշխատանքային խումբ լուծելու զոհված ինձարայողների ընտանիքների ու Արցախի տեղահանվածների վարկերի հարցը։ Կառավարությունում չկա նաև պատկերացում գույքագրում, թե ինչ իրավիճակ է այդ մասով։ Բաքուն Google-ից պահանջում է ջնջել հայկական տեղանունները, ինչ հակակայլերի է պատրաստվում Հայաստանը։ Սա վտանգավոր պրոցես է եւ դա պետք է փորձել կանխել։ Ադրբեջանցի զինծառայողը հրազենն ուղել է բնակչի մեքենայի վրա ապակարով հարվածել։ Մանրամասներ Ստեփանակերտ Շուշի ճանապարհի միջադեպից։ Ղազախստանում հակահաբեկչական օպերացիայի պիկն անցել է, հաստատվել է նաև կառավարության նոր կազմը։ ՆԱՏՕ-ի ընդլայնումից Ուկրաինա, Վաշինգտոն, Մոսկվա 8 ժամյա բանակցությունների արդյունքը։ Եվ ևս մեկ գույն պակասեց մեր կյանքից, մահացել է մեր օրերի դասականը։ Ուզում եմ պարել, սակայն հոդերս խախտված են դրի, մեջքս կոտրված։ Եվ այսպես Ադրբեջանը շարունակում է ապակայունացնել սահմանի իրավիճակը դիմելով նոր սադրանքների։ Թշնամու զինված ուժերի ստորաբաժանումները կեսօրին կրակել են վերին շորժայի հատվածում հայկական դիրքերի ուղությամբ։ Մեկ զինծառայող վիրավոր է։ Բաքուն հաղորդում է մեկ զոհի մասին։ Ժամը 17:30-ի սահմաներում կրակը վերսկսվել է, թշնամին կիրառել է նաև հրետանային միջոցներ և անօթաչուներ։ Հայկական կողմը դիմել է համաժեք գործողությունների։ Ժամը 18:30-ի դրությամբ փոխհրաձգությունը շարունակվում է հայկական կողմի կորուստների մասին։ Մասին տվյալները ճշտվում են, այս պահին հայտնի է 3 վիրավորի մասին։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանը նոր մանրամասներ է ներկայացրել Ստեփանակերտ Շուշի ճանապարհին հունվարի 2-ին տեղի ունեցած միջադեպից։ Պարզվել է, որ ադրբեջանցի զինծառայողները հրազեն են ուղել Լոռու մարզի բնակչի մեքենայի վրա, ապակարով հարվածել, մեքենայում եղել են կինը և 3 տարեկան երեխան։ Մեքենան վնասվել է, կորել է հաշվառման համարանիշը։ Քաղաքացուն հասցվել է ավելի քան 200 000 դրամի վնաս։ Այս միջադեպն ըստ Արման Թաթոյանի ապացուցում է, որ Հայաստանի կամ Արցախի գյուղերի անմիջական հարևանությամբ ու ճանապարհներին ադրբեջանցի զինծառայողներ չպետք է լինեն։ Տասնյակից ավելի անհաջող փորձերից հետո ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հանձնաժողովի փոխնախագահի ընտրության հարցը կարծես հանգուցալուծվում է։ Արթուր Ղազինյանը պաշտոնը չի ստանձնի, իշխող ֆրակցիան նոր լուծում է գտել, որի քննարկումն անցել է թեժ մթնոլորտում։ Խորհրդարանում էր նաև պաշտպանության փոխնախարարը, որը մանրամասներ է հայտնել Ղազախստան գործուղված հայկական զորախմբի մասին, նաև ասել, թե ինչ հարցերում է օգնելու պաշտպանության նախարարին 23-ամյա անփորձ օգնականը։ Սահմանին սադրանքներ, միջադեպեր եղել են, կարող են նորից տեղի ունենալ, խորհրդարանում լրագրողներին ասաց պաշտպանության փոխնախարարը։ Սակայն որևէ մեկը չի կարող բացառել, որ յուրաքանչյուր պահի կարող է լինել որոշակի լարվածություն։ Ինչպես հասկանալ հայկական գյուղերի ուղղությամբ արձակված կրակոցները, եթե Թուրքիան ու Ադրբեջանը ցանկանում են խաղաղության դարաշրջան բացել, հետաքրքրվում են Արման Սարգսյանից։ Մենք ապրում ենք մի տարածաշրջանում, որը կայուն չէ։ Ինձ համար ընկալելի է, որ կարող են լինել եւ կրակոցներ։ Այս դեպքում ինչու հայ զինվորականները գործուղվեցին Ղազախստան։ Մեր սահմանների պաշտպանության առումով ռիսկային չէր դա։ Դրանում որևէ ռիսկային խնդիր չկա, որովհետեւ մեր թվականակը այնպիսին չէ, որ այդ 100 զինծառայողի բացակայությունը ինչ-որ փոփոխություն ենթադրի։ Զինվորականները խաղապահ առաքելություն են իրականացնում սահմանափակ ժամանակահատվածում, պահպանում են կարևոր օբյեկտները։ Պաշտպանության նախարարությունում կադրային փոփոխությունների մասին պաշտոնյան հերքում է մամուլի հրապարակումները, թե կադրային ջարդ կա, բայց որոշ փոփոխություններ կան։ Իսկ ճիշտ են լուրերը, թե Պապիկյանն օգնական է նշանակել Մանե Մարկոսյանին և ինչ հարցերում է օգնելու նախարարին 23-ամյա աղջիկը, որը ունի ռազմական գիտելիքներ։ Պաշտպանության նախարարի օգնականը պետք է զինվորական լինի։ Ես ինքս զինվորական չեմ, եւ պաշտպանության նախարարի տեղակալն եմ։ Եվ իմ առջև դրված խնդիրները ես կարծում եմ, որ կարողանում եմ լուծել։ Բայց ո՞նց է համակարգում ծառայել։ Որովհետեւ զինված ուժերից եւ պաշտպանության նախարարությունից այդքան են տեղեկացված չէ։ Սարգսյանը պաշտպանության ու անվտանգության հանձնաժողով էր եկել զոհված զինծառայողներին վերաբերող նախագիծը քննարկելու համար։ Հայկ Սարգսյանն առաջարկում է, որ զինծառայողի զոհվելու կամ անհետ կորած ճանաչվելու դեպքում շահառու ճանաչվեն նաև եղբայրը, քույրը, պապը, տատը, նաև զինծառայողի հետ օրինական չհամուսնացած, սակայն համատեղ ապրող անձը։ Սա այն դեպքում, երբ զինվորը ունի ծնող, կին կամ զավակ։ Այս պահին զոհված ու անհետ կորած 16 զինվորի ընտանիք փոխհատուցում չի ստացել։ Մեր պարտավորությունն է, որպեսզի մենք մեր այս եղբայրների մասով նույնպես
այդ փոխհատուցումը տրամադրեն։ Հանձնաժողովում նաև քննարկեցին խնդրահարույց այն դեպքերը, երբ ընտանիքում գումարի համար վեճ է ծագել։ Երկու տատերը զոհվածի մորական ասում է ես եմ մեծացրել, հորականն ասում է ես եմ մեծացրել։ Նախագիծն ընդունվեց, սակայն հանձնաժողովը դեռ աշխատում է առանց փոխնախագահի։ Արթուր Ղազինյանն այդպես էլ չընտրվեց այդ պաշտոնում։ Ուզում ենք, որ քաղաքական մեծամասնությունը այդ հարցը քննարկի։ Շնորհակալություն։ Շատ լավ։ Հարցը քննարկեցին առանց ընդդիմության։ Իշխող խմբակցության քարտուղարի խոսքով դեկտեմբերին Հայաստան խմբակցությունը հայտարարել է, որ թեկնածու չի առաջադրելու։ Այս դեպքում թեկնածու առաջադրելու իրավունքը անցնում է քաղաքացիական պայմանագրին։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը որոշում է կայացրել ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի տեղակալի պաշտոնում թեկնածու չառաջադրել, այն թողնելով թափուր։ Նման դեպքերից խուսափելու համար իշխող ուժի ներկայացուցիչները լուծում են գտել։ Պետաիրավական հանձնաժողովում ընդունվեց մի նախագիծ, որով եթե մշտական հանձնաժողովի նախագահի տեղակալը չի ընտրվում, ապա իրավասու խմբակցությունը քվեարկությունից հետո 5 օրում պետք է նոր թեկնածու առաջադրի։ Նախագծի քննարկումը մի պահ թեժացավ, վիճեցին Վիգեն Խաչատրյանն ու Ագնեսա Խամոյանը։ Իրավիճակը հանդարտեցնելու համար Վլադիմիր Վարդանյանը 15 րոպե ընդմիջում հայտարարեց։ Իզաբելա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ Խորհրդարանում քննարկել են նաև նահատակված ինծառայողների ընտանիքների ու տեղահանվածների վարկերի հարցը։ Մոտ 3 միլիարդ դրամի պարտավորություն արդեն ներվել է, բայց խնդիրը մնում է չլուծված։ Պատգամավորները ցանկանում են հասնել այնպիսի լուծման, որից մասնավոր բանկերը չեն տուժի, իսկ վարկառու ընտանիքները կշահեն։ 44-օրյա պատերազմից ավելի քան 1 տարի անց զոհված ինծառայողների ընտանիքների, Արցախից տեղահանվածների վարկային պարտավորությունների հարցը մնում է չլուծված։ Բանկային արտոնություն տրամադրելու հնարավորությունները քննարկվել են ազգային ժողովում։ Հատական մակարդակում այդպիսի դժգոհություններ մենք շատ ենք ստանում և հիմնականում անձնավորված լուծումներ են դրանք ստանում։ Ես կարծում եմ, որ ժամանակն է, որպիսի մենք համակարգային ինչ-որ լուծում փնտրենք և որպիսի դա չտուժի, այնպիսի լուծում չլինի, որ դրանից տուժեն մասնավոր բանկերը, և միաժամանակ նաև այն ընտանիքները, ովքեր ունեցել են կորուստներ, մենք կարողանանք իրենց օգտակար լինել։ Տեղահանված արցախցիներից շատերը կորցրել են գրավադրված գույքը և այսօր ի վիճակի չեն կատարել վարկային պարտավորությունները։ 2021 թվականի հուլիսի 30-ի դրությամբ բանկերը ներել են պատերազմ զոհված և անհետ կորած անձանց ընտանիքների 17,100 անդամի 2.8 միլիարդ դրամի վարկային պարտավորությունները։ Ներված գումարի չափը այս պահի դրությամբ շուրջ 3 միլիարդ դրամի չափով կկազմի։ Ներված միջոցները ամբողջությամբ ֆինանսական կառույցները իրականացրել են իրենց կապիտալի կամ իրենց միջոցների հաշվին։ Այսինքն այստեղ պետական մասնակցության որևիցե միջոցներ ներառված չեն։ Պատգամավոր Գեգամ Նազարյանն առաջարկեց վարկերը ներելիս նկատի ունենալ նաև անհետ կորած զինծառայողների ընտանիքներին։ Նրանք բացի իրենց որդու մասին տեղեկություն ստանալն ու վերադարձնելը այլ բանի մասին չեն մտածում, և վարկային պարտավորությունները չկատարելու պատճառով կարող են լուրջ խնդիրների բախվել։ Վարկերը ներելը ոչ թե բանկերի, այլ պետության խնդիրն է, ասում է պատերազմում որդուն կորցրած պատգամավորը, պնդելով, որ պետությունը մինչև հիմա այդ ուղղությամբ որևէ ծրագիր չի իրականացրել։ Այնքան տարօրինակ էր իմ համար, երբ որ պարզվեց, որ մեր տան անդամներից մեկը, բանկերից մեկում, անունը չտամ, ունեցել ենք սպառողական վարկ, և հետո, երբ որ գնացինք, որ վարկը մուծենք, ասեցին ձեզ բանի մեջ կգցենք, կորոնավիրուսային այդ զեղչման, այդ համակարգի մեջ, որ թեթև լինեք և այլն։ Գիտեք, այնքան վիրավորական է, որ հասենք հայրենիքի համար կյանքը տված մարդու համար չկա ինչ-որ որոշում, և նրան ընդգրկում են կորոնավիրուսային ինչ-որ ծրագրի մեջ։ Կառավարության ներկայացուցիչն ընդգծեց, որ այս ընթացքում մոտ 130 միլիարդ դրամի սոցիալական ծրագիր է իրականացվել։ Գործադիրը, սակայն, չի գույքագրել, թե այդպիսի քանի վարկառու ընտանիք կա ու նրանց վարկային բեռից ազատելու համար որքան փող է անհրաժեշտ։ Ես կարծում եմ, որ հետագա մեր քննարկումները անպայման պետք է այս հարցերին անդրադարձ կատարվի, և մեր այն հայրենակիցները, ովքեր որ
unen nomanativ varkain partavorutyunner, is men gitenk vor unenk, terives drants andradars k katarvi yev hamosvetsink voloris vor karavarutyunum chka naev patkeratsum guykagrum te inch iravichak e ait masov, aisinkan menk chunenk patkeratsum vorpes petutyun, kani varkaru unenk michev hima, kani intanik unenk voronk vor unen varkain ber yev inchkan gumar e kazmum vorpisi da haskanank inch chapov e petutyunum michavnenk azgayin zhogovum arachikayum k stegsvi աշխատանքային խումբ, որը կքննարկի և կփորձի խնդրին լուծում գտնել։ Արթուր Հակոբյան, Սիմիկ Մայիլյան, Էպիկենտրոն։ Շիրակի մարզի գերեվարված ինծարայողների ծնողներն ու հարազատներն այսօր էլ կառավարության դիմաց էին, պահանջում էին հանդիպում վարչապետի հետ և ակնկալում կոնկրետ տեղեկություն ստանալ, թե երբ են հայրենիք վերադարձվելու իրենց որդիները։ Ակցիայի մասնակիցներից 3-ին առաջարկել են հանդիպում վարչապետի օգնական Նայիրի Սարգսյանի հետ։ Հուսահատ քաղաքացիները չեն համաձայնել, պահանջելով, որ հանդիպումը կայանա գերության մեջ գտնվող 33 տղաների հարազատների հետ։ 120 կիլոմետր կետրը եկել ենք, որ 3 հոգին ես մտնին, 3 հոգուն 33-ն ամեն իրա պահանջը։ Մեր վարչապետի օգնականը, մենի 3 հերախոսով, սա որ մեր վարչապետը չի ուզեց ձեզի տեսնել, չի ուզեց ձեզ հետ հանդիպել։ Ինչի չի ուզեց մեզ հետ հանդիպել վարչապետը։ Վերջին անգամ վարչապետի հետ երբ եք հանդիպում ունեցել։ Մե 6 ամիս առաջ։ 6 ամիս առաջ։ Ձեզ համար կարևոր է, որ հենց նրա հետ հանդիպումը լինի այստեղ։ Հա, այո, այո, կարևոր է իրանք հետ հանդիպումը։ 6 ամիս առաջ ինչ խոսումներ տվեցին։ 2 ամիս է մեր տղաները թող համբիրեն, լավ կերնու։ Եղավ տարի 3 ամիս։ Միշտ էլ ասում են բանակցություններ տալ, գործընթացներ կա, բայց մենք կոնկրետ մենք այստեղ կառնած բոլոր ծնողները ոչ մի արդյունք դեռ չենք տեսել։ Այսօր վաղը մյուս շաբաթ ամսի վերջ ու այդպես ան մինչև այսօր տարի 2 ամիս արդեն ու ոչ մի կոնկրետ բան չենք, անհույս, այսպես չենք, մենք էլ ինչ անենք։ Մեր երեխեքին մենք պահանջում ենք, որ հետ բերեն, այլ ուրիշ պահանջ չունենք։ Ոչ մի ակնկալիք չունեմ ներկապային այս կառավարությունից, ընդհանրապես մեր պետությունը, մեր կառավարությունը, մեր ղեկավարությունը բոլորը արհամարհացուն են ծնողներին, մեր տղաներին, բայց բոլորը մոռանում են, որ այդ տղաների կյանքի գնով են այսօր իրանք իրանց ընտանիքներն ապրում։ Ադրբեջանը Google-ից պահանջում է ջնջել Արցախի տարածքների հայկական անվանումները, թե դիվանագիտական ինչ հակակայլեր է ձեռնարկում հայկական կողմը առայժմ հայտի չէ։ Արցախի մարդու իրավունքների պաշտպանը Google-ին հորդորում է չտրվել Բաքվի ստադրանքներին և զգուշացնում, որ հայկական տեղանունների հերացումը միայն կխրախուսի Ադրբեջանի կողմից Արցախի ժողովրդի իրավունքների կոպիտ խախտումը։ Բաքուն դիվանագիտական խողովակներով Google ընկերությունից պահանջում է ջնջել Արցախի հայկական տեղանունները։ Նախքան պաշտոնական դիմումը դեռ անցյալ տարի քարվաճար այցի ժամանակ Իլհամ Ալիևն ադրբեջանցիներին կոչեր արել, որևէ կերպ չկիրառել հայկական տարբերակները, նույնիսկ Հայաստանի բնակավայրերինը, օրինակ Վարդենիսը կոչել Բասարգեչար։ Բաքվին պետք է համարժեք արձագանքել, կարծում է ադրբեջանագետ Տաթևիկ Հայրապետյանը։ Մեծ հաշվով սա վտանգավոր պրոցես է և դա պետք է փորձել կանխել։ Հստակ լծակներ ասում չեմ պատկերացնում, բայց որոշակի արձագանքներ, գործողություններ, ինչ-որ ուղղությամբ պետք է անել, որքան տեղյակ եմ ստորագրահավաք է սկսված այս ուղղությամբ և նաև մեր հայրենակիցները կարող են իրենց մասնակցություն ունենալ և կանխել այս գործընթացը։ Համացանցի հայօգտատերերը Change Org կայքում ստորագրահավաք են սկսել։ Նպատակն է թույլ չտալ թվային աշխարհում հայկական ժառանգության ոչնչացումը։ Ավելի քան 45,000 ստորագրություն է հավաքվել։ Մեդիափորձագետ Գայանե Մանուկյանը չի կասկածում, այս տարբերակով հնարավոր է հասնել հաջողության։ Միանշանակ մենք կարող ենք ազդել թե որոշումների վրա և անգամ թե դատական որոշումների վրա, թե կորպորացիաների, այնպես ինչպես Google-ն է։ Եվ պարզապես մի երկու թիվ բերեմ, մի երկու հաշվետվության արդյունքներ, 80,000 հաղթանակ է գրանցվել Change Org-ում վերջին մի քանի տարիների ընթացքում, դատական հաղթանակներ, 130 և ավել երկրներում, ստորագրահավաքներ, որոնք հավաքել են ավելի քան 1,000,000 ստորագրություն։ Միջազգային ատյաններում, այդ թվում քաղաքական, Բաքուն միշտ ձգտել է ազդել որոշումների վրա, հիմա որոշողը լինելու է Google-ը։ Մի կողմից սա տեխնիկական խնդիր է թվում, բայց մյուս կողմից, եթե հիշեք, Ադրբեջանը բազմաթիվ այլ լծակներ է կիրառում, շատ հաճախ իր նպատակներին հասնելու համար, կհիշեք ժամանակին հայտնի կոռուպցիոն սկանդալները, նույն Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովում, այսինքն կան անտեսանելի թվացող միջոցներ և մեթոդներ փորձել այս նպատակին հասնել։
Արցախի մարդու իրավունքների պաշտպանը Google-ին հորդորել է չտրվել Բաքվի սադրանքներին։ Գերամ Ստեփանյանը հղում է կատարել միջազգային իրավունքի կարգավորումներին, որոնցով ամրագրված է ժողովուրդների իրենց տեղանունները ազատորեն կիրառելու, պահպանելու և սերունդներին ժառանգելու իրավունքը։ Սարգիս Խաչատրյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոնի համար։ Հետընտրական քաոս դիմընտրություններից հետո եվս մեկ գույն պակասեց մեր կյանքից, մահացել է մեր օրերի դասականը։ Ուզում եմ պարել, սակայն հոդերս խախտված են դրի, մեջքս կոտրված։ Եվ Արսեն Զախարյանն աշխարհի լավագույն երիտասարդ ֆուտբոլիստների շարքում է։ Վարդենիսում դիմընտրություններից հետո կրքերը չեն հանդարտվում, հաղթող թեկնածուն երթմնակալությունից հետո չի կարողանում անցնել բնականոն աշխատանքի։ Մեկ այլ համայնքում էլ նոր ընտրություններ են անցկացվելու։ Վարդենիսի համայնքապետարանի Բաքում կայացած նիստից հետո ամենաշատ մանդատ ստացած քաղաքական ուժը դեռ չի անցել բնականոն աշխատանքի։ Միասնական Վարդենիս և Ահարոն Խաչատրյան դաշինքները կոալիցիայի արդյունքում համայնքը կղեկավարեն 14, իսկ քաղաքացիական պայմանագիրը 13 մանդատով։ Կոալիցիոն դաշնակիր կապեցինք այն ուժի հետ, որի գաղափարախոսությունը, որի ընտրական համակարգին նվիրված, տեղական ինքնակառավարմանը նվիրված մոդելները ավելի մոտ էին մեր տեսակետներին։ Ահարոն Խաչատրյանը համայնքի ղեկավար է ընտրվել դեկտեմբերի 30-ին։ Այդ օրը ԿՊԱ-ական թեկնածու Արամ Մելքոնյանը խոչընդոտել էր նիստի աշխատանքը, ավականու անդամների գործողությունները համարելով ոչ իրավաչափ։ Եվ կտեսնեք ամբողջ այս ընդդիմությունն առաջարկել էր վայր դնել մանդատներն ու նոր ընտրություններ անցկացնել։ Հայտարարել էր, թե Ահարոն Խաչատրյանի համայնքապետ ընտրվելը իրավական տեսանկյունից առ ոչինչ է, որից հետո էլ դիմել էր վարչական դատարան ու համայնքապետի երթմնակալության օրն էլ ոստիկանական ուժեր հրավիրել համայնքապետարանի դիմաց։ Ոստիկանության այս բոլոր գործողությունների մասով մենք պատրաստել ենք արդեն հայցադիմումը, ավականու 14 անդամներ համահայցվորներ են, երկու դաշինքների բոլոր ավականիները հանդես են գալիս այդ հայցադիմումով որպես համահայցվորներ։ Մենք դատարանից պահանջելու ենք ոչ իրավաչափ ճանաչել ոստիկանության գործողությունները ու նաև խնդրել ենք դատարանին, որպեսզի հայցի ապահովում կիրառի և առնվասեն մինչև դատական ակտը ոստիկանությանը շատ հստակ արգելվի որևէ կերպ միջամտել ավականու աշխատանքներին։ Դատարանում երկու հարց կա, կողմերից մեկը վիճարկում է հետընտրական գործընթացը, ամենաշատ մանդատ ունեցող ուժն էլ դատարանից պահանջում է իրենց աշխատանքը խոչընդոտելու փաստին տալ իրավական գնահատական։ Հետընտրական քաոս է նաև այլ համայնքներում։ Տևական ակցիաների զբախումներից հետո միայն Կիրակի Փարաքարում համայնքապետ ընտրվեց Դավիթ Մինասյանը։ Դավիթ Մինասյան դաշինքից վեդիում էլ նոր ընտրություններ կանցկացվեն։ Լիաննա Թորոսյան, Երևան Խանբարյան, Էպիկենտրոն։ Եվս մեկ գույն պակասեց, 81 տարեկանում մահացել է Ռազմիկ Դավոյանը։ Բանաստեղծը կյանքի վերջին տարիներին եւս ստեղծագործում էր գրում հայրենիքի մասին։ Նրա բանաստեղծությունները դարձել են հայտնի երգեր, Դավոյանը հայտնվել է նաեւ համաշխարհային գրական թերթերի առաջին էջերին։ Մի մեղեդի է հնչում երկնառակ, ուզում եմ երգել, անշարժ է ձայնս, կոկորդս կրված, ուզում եմ պարել, սակայն հոդերս խախտված են դրի, մեջքս կոտրված։ Նրա ստեղծագործությունները դարձան երգեր, տպագրվեցին իտալական, ֆրանսիական, ամերիկյան և այլ պարբերականներում։ Այս գիրքներ չի ներկայացված դեռ ընթերցողին։ Սա կոչվում է վեպերի գերդաստան։ Ռազմիկ Դավոյանի տողերը Ուասաֆիրից, Ֆիգարոից մինչև Թայմս հասան։ Ինքն էլ ստեղծագործեց աշխարհի տարբեր վայրերից, տարբեր լեզուներով։ Լեռները չեն չոքում քամիների վախից, և օրորվում ես դու, և շնգշնգում ես դու, որպես Տափաստանի միանգյունում բուսած հավերժական թախից։ Պետական մրցանակների դափնեկիր, մանկավարժ, բուժակ, ավելի քան 40 ժողովածուներ ու գրքեր, մրցանակներ, պարգևներ, ահա նրա ոչ ամբողջական ժառանգությունը։ Սպիտակի շրջանի մեծ Պարնի գյուղից գրող ընտանիքի հետ Գյումրի է տեղափոխվել ու սկսել գրական ուղին։ 15 տարեկանից արդեն տպագրվում էր թերթերում։ ին 5 տարի արգելվելուց հետո լույս տեսավ Ռեքվիեմը, 1972-ին առաջին անգամ Բեյրութում Խաչերի ջարդը, իսկ 1984-ին Նյու Յորքում հրատարակվեցին Թորոս Ռոսլին պոեմները։ Վերջին տարիներին ևս բանաստեղծը ստեղծագործում էր։ 2019-ին հրատարակեց Համատարած Թումանյան գիրքը։ Մենք ունենք բանաստեղծությունների ժողովածուն։ Իր տողերում Դավոյանը խոսում էր հայրենիքի մասին, լավատեսությամբ, անցյալը չմոռանալով, ամուր ապագայի մասին։
Մեր ժամանակների դասականը մահացավ 82 տարին չլրացած։ Եվ պատերազմի բահար բարելով կմղեն մարդկանց նույն պատերազմի։ Լիաննա Թորոսյան, Էպիկենտրոն։ Հայաստանում 5906 թեստավորումից հաստատվել է կորոնավիրուսի 243 նոր դեպք, առողջացել 132 քաղաքացի, մահացել 2-ը։ Մինչև այսօր գրանցվել է ընդհանուր 346224 դեպք, առողջացել է 333117, մահացել 8006 մարդ, բուժվում է 3589 պացիենտ։ Ընդհանուր կատարվել է 2614055 թեստավորում։ Եվ թողարկման վերջում եղանակի և ճանապարհների մասին։ Սարավան Զանգեր հատվածում Մարագածոտնի մարզում բացի Աշտարակ քաղաքից Գյումրի Բավրա ճանապարհին տեղ-տեղ մերկասառույց է։ Երևան Սևան ճանապարհին Չարենցավանում և Թալինում մառախուղ է։ Լարսը բաց է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Սա Էպիկենտրոնի հիմնական թողարկումն էր, մենք դարձյալ եթերում կլինենք 21:30-ին։